Ժողովուրդ ջան, մենք ինչպես խոստացել ենք, հիմա էլ կպատրաստենք պոպկորնը, այսինքն մեր ավանդական պտպտիկը։ Պատրաստում ենք եգիպտացորենի հատիկներից, ահա, խանութներում վաճառվում է այսպես պատրաստ։ Մեզ ինչ է հարկավոր, հարկավոր է ձետ, դիթայուղ, մի քիչ ձետ ենք լցնում մեր թավայի մետակը, այսպես, քանի որ մեր տնեցիները շատ ձետ չեն սիրում, ես շատ չեմ լցնի, եւ աղ ենք լցնում, որպեսզի պտպտիկը մեր պոպկորնը համեղ լինի, այսպես, եւ տաք թավայի մեջ լցնում ենք, դե եթե թավայով ենք անում, շատ չենք լցնում, ես այսքան մի լավ այսպեսի բուր եգիպտացոր ենք լցնեմ, մի փոքր էլ երևի, որ այսպես մի լավ խառնում ենք, դնում ենք ուժեղ գազի վրա, որպեսի արագ պատրաստվի, բերանը փակում ենք, այ այսպես, բերանը կփակեմ ու կթողնեմ, որ պատրաստվի մեր պոպկորնը, ու կտեսնենք, թե ինչ է ստացվելու։ Մի դելեմ պոպկորն, բոտ, մի վսկավարադու նիմնոշկը 50 գրամով մասլը դաբավիլի սլիվի, էտա բացոլ նշները, ի նշը կուկուրուզու, պալաժիլի նա ագոնь, զակրիլի, ի բոտ շաս ոտ տակ, նադե նիմնոշկը ոտ տակ ռոգըթ, ի անի ու նաս բոտուտ գատովի, չերես 5 մի друзья, наш попкорн готов. Видите, как красиво получилось. Вот так. Ага, мир адипудин. Подпатика попкорна. Ишкет санканумек. Патрасте. Патрасте, паэлек. Евурах тарандес, зерехекчан. Мир норапсак нерин болорин. Բարի բախտ, առողջություն, բարի բախտ և կյանքում թող միշտ հաջողություն լինի։ Ցտեսություն։